Կոսյան Արտուր։ Աշխատում եմ Արմեն ՍՊ-ի, Արմեն ՍՊ-ում գործադիր տնօրենն եմ, գլխավոր տնօրենն եմ։ Ես այս պահանջով, որ մոտիկացել ենք այստեղ, ճիշտն ասած, ես այդ տարածքը արենդում եմ վեկալը, բենզալցակայանն է։ Բենզալցակայանը արենդով վերցրել եմ, աշխատում եմ ու ինձ էլ են եկել ու փակել են ամսի 6-ից, հա, ու ոչ մի պատասխան մինչև այսօր չեն տալիս։ Ասում են պետք է գնանք գույքագրում անենք, այս ոնց որ մնացած բոլորին է։ Նույն պահանջն է, պետք է գնանք գույքագրում անեն, որ բացեն, ոչ եկել են, ոչ էլ մինչև այսօր մարդ չի եկել։ Սպասում ենք պատասխանին իրանց, որ գնանք գույքագրում։ Մուծի մեջ չի մտնում։ Տան տակն է երևի, պարոն Ծառուկյանի, դրա համար էլ եկել են։ Այդ դաժե տարածքը չի պատկանում պարոն Ծառուկյանին, պատկանում է Հովհաննես Ծառուկյանին։ Տղային ես արենդով վերցրել եմ, աշխատում եմ։ Ես որպես բան ՍՊ, ես ՍՊ-ն բացել եմ իմ ՍՊ-ի տակը։ Պարզաբանել եմ, որ փակում ենք, պետք է գույքագրում անենք, գույքագրումը չեն եկել արել, իրանց հաշվին 500 քանի միլիոն էլ գրել են, որ ինչ-որ խախտում եմ արել, բայց այդ այդպես բան թիվ չկա, տենց չենք, չգիտեմ, անես թիվ են գրել, որ ասենք այդ կարող կենց 500 միլիոն չարժի, բայց 500 միլիոն ասում են հարկ եք թաքցրել։ Պահանջը է եղել իրանց։ Ինչ ենք անել, ոնց մնացածը, եկել ենք ստեղ սպասում ենք, տեսնենք ինչ պատասխան կտան վերևից մեզի, որ հասկանանք ինչ անենք հաջորդ քայլերը մեր։ Չէ, չունեմ։